Ներեխա ինձ են բարում ցուցարար։ Ծառուկյանին ես ասեցի միլիոն։ Ծառուկյանին անգրագել քաղաքական չարք եւ այլն որակել էր սրտարությունը ինքը նրան հանել քաղաքական դաշտից եւ ինքն էր արգելել հորովել դիկակով։ Այսինքն ինչ է սա նշանակում։ Ծառուկյանին դուք եք ներել, ինքն է ձեզ ներել, բացի չէ՞ որ դուք եք պիտակավորել, որտեղ գործի չէ։ Մենք պիտակավորել ենք երևույթները ոչ թե անձերի, սա մեկ։ Առհասարակ, դուք եք ավարտել։ Մենք գնահատական հնչեցրել ենք բացառապես երևույթներին։ Այո, եւս մեկ անգամ կրկնեցի։ Շատ ավելի լավ է լինել սիրո, բարության եւ ներողամտության կրող, քան թե լինել զորբայության եւ նենգության կրող։ Երկրորդ, որտեղ կա սեր, բարություն, ներողամտություն, ես այնտեղ եմ, որտեղ կա նենգություն, զորբայություն եւ բիրտություն, ես դրան դեմ եմ։ Եվ երրորդը, մենք այո, թատրոնի եւ կրկեսի վերածելու հայրենիք չունենք, հիմա անցյալում են նենգության եւ չարության ժամանակները, հուսով եմ ներկան եւ ապագան կլինի սիրո եւ ներողամտության։